Я приглашаю тебя ко мне. И вместе выпьем вино. И обо всем поговорим. Добро, завтра буду у тебя. Хорошо, дорогой мой. Я жду тебя. Ну, до встречи. O Petkar zangem. Tiflis revazi nasen vorkes dimavren. Ti karichka es chem uzum vor et masin shat martin an. Haskatsa. Vay Grishchan. Hima vor es bzhishkneri askanazi porits mi a tseli jaylamit zu hanen. Che hes ch zarmanas aghber. Tokhi pti zarmanam ay aghber. Hamarya 30-40-a zun lsrel astamoks dra hamare lushke gnats. Bzhishterin asi che iravatum. Հլը մի ռոպե, ես ում վրա եք ծիծաղում, հերիք չէ մարդուն թունավորել բերել գցել եք հիվանդանոց, հիմա այլ բերաններ դեք, բացեց ծիծաղում, հա անամոթներ! Ասկանազին ոչ մեկ չի թունավորել, Ռոզա, այդ մարդուն հազար անգամ ասինք է ճայլամիծուն քիշկեր վնաս կտա, վրեք սեր ծիծաղում! Նա ոչ թե շատ ուտելուց է հավատացել, այլ կարող է ալերգիա ունեցել ջայլամիծվի նկատմամբ։ Այ այ Ռոզ ջան, ակր հասկանազը երբեր ջայլամիծու կերել, որ հիմա էլ իմանանք ալերգիա թե չէ։ Չէ, Գրիշը ճիշտ ասում։ Այս պատմության միակ մեղավորը հասկանազն է։ Ռոզ ջան, ախր ինքը դարձավ իր շատ ակերության զոհը։ Հա, բա ոնց։ Ինքը մեղավորա, դուք էլ ամեղ գառներ եք։ Ես 100%-ով համոզված եմ, որ դուք ջայլամի հոտած ձու եք դիտմամբ կերցրել, որ նա վատանա։ Նախեցուն հոտած չէ, լավ էլ թարմ էր։ Երկրորդն էլ այդ ձվից բոլորս էլ կերել ենք, ու մենակ ինքն է թունավորվել, հնեց որ այդ ենթադրությունները դու արա։ Լավ, վերջացրեք, ավել պակաս մի խոսեք, հիմա բժիշկը դուրս կգա, կիմանանք ինչ ինչոց է։ Բայց լավ իմացեք, եթե հանկարծ պարզվի, որ նա այդ ձվից թունավորվել է, ես ձեզ դատի եմ տալու, հա։ Դո ինչ ուզում ես արա, հա։ Հա, բա ոնց, դուք ոչ դատից եք վախենում, ոչ դատարանից, դուք ուր էլ ընկնեք, դուրս եք գալու։ Այ Ռոզ ջան, հլը մի ռոպե, ինչ ես վիճում անիմաստեղ ես մարդու հետ։ Գրիշը զորով քո մարդուն չի ձեռից բռնել, բերել ու ձուն կերցրել, ասկանազը իր ոտով է կերա նստել ու կերել, հնենց որ ես պատմության մեղավորը միակ ասկանազն է։ Դե հիմա աստված կանչեք, որ ասկանասին ոչ մի բան չպատահի, թե չէ իմ ձեռքից չեք վրցնի։ Վայ բժիշկ ջան, եկաք, ո՞նց է մեր հիվանդի վիճակը։ Ձեր հիվանդի վիճակը ստաբիլ է, տիկին, նրա մոտ սննդային սուր թունավորում է։ Տեսակ, տեսակ, որ ասում էի թունավորում է, չեք հավատում, այլանդակներ, բա։ Թունավորում։ Ախր բժիշկ ջան, հնարավոր չի, մենք բոլորս էլ ջայլամի ձվից կերել ենք, մենակ ինքն տանգել այդ վիճակի մեջ։ Ճիշտ եք, նա թունավորվել է ջայլամի ձվից, բայց չափից շատ ուտելու հետևանքով։ Եթե մարդը 3-ից 4 ձու է ուտում միանգամից, դա արդեն շատ է ստամոքսի համար, իսկ այդ քանակությամբ ջայլամի ձու ուտելու դեպքում կարող է ամբողջ ճաղեստամոքսային օրգանների ժամանակավոր կանգ առաջանալ։ Հլը մի ռոպե բժիշկ, սպասեք, ուրեմն բանից դուրս է գալիս, որ այդ մարդը թունավորվել է ոչ թե որ ձուն հոտած է եղել, այլ ուղղակի որ շատ է կերել, հա։ Այո տիկին, բայց մի անհանգստացեք, ձեր հիվանդը հիմա սիստեմայի տակ է, քույրերին կասեմ ստամոքսի լվացում կանեն, թեթևանան։ Սա վերցրեք, մեր հիվանդին լավ կնայեք։ Կարողջանան նոր։ Հետո էլ կտանք, դու մենակ նենց հարե հարևանի շուտ ոտի բարձրացնեք։ Ահա, աշխատեք։ Գրիշա, ես գիտեմ, որ դու ուզում ես քո մեղքը քավել, բայց մյուս անգամ ձեռքդ գրպանը չտանես բժշկին փոխտալու համար, ես ինքս կարող եմ վճարել բժշկին, եթե պետք լինի, ես այնքան էլ կորածքին չեմ, հասկացար։ Ոնց ասես, Ռոզա, այդ սիստեման ինչքան ժամանակ է միացրած։ Արդեն մի ժամից ավել է, բժիշկ։ Սիստեման անջատեք, հոգնա արեք, թող ստամոքսն ու աղիքները մաքրվեն։ Լավ, բժիշկ։ Արմինե, դու ինձ հետ արի, նոր հիվանդ կա, նշանակումներ պիտի արվի։ Ես եկա, ասկանաս, աչկերդ բաց։ Ո՞վ է։ Ես եմ, Սիրուն ջան։ Վայ, Ռոզ ջան, դու ես։ Ես ուրեմ ես ընգել, ծավը տանը։ Ռոզան չի, Ռիտանա, ասկանաս, դու էլ հիվանդանոցում ես, ես էլ պատրաստում եմ քեզ հոգնանեմ, որ լավանաս։ Ինչ ասիր, հլը մի ադեկ կընգնի։ Ասում եմ, պիտի հոգնանենք։ Հոգնա, հա։ Ահա, ահա։
Պատրաստվի։ Ուրեմն ուշադիր լսի ինձ, Տոտա ջան։ Դու ինձ հոգնա չես անելու, ջոգիր։ Հլա մի հատ վեր եկի տեղը դու մի շարժվի։ Իմ մոտ հիվանդները չէ չեն ասում, իսկ եթե մի հատ էլ ձերդ բարձրացնեմ վրա, ձերկերով ոտերից կկապեմ ու զորով կանեմ, եղավ։ Ձերկեր ոտեր կապելը որն է ախպեր, ես չեմ ջոգում, արդեն ուղեղից մեջ չի տեղավորում, դուք բժիշկներ եք, թե տերորիստներ։ Ում համար ոնց, եթե պետքա տերորիստի դերել ենք խաղում, իսկ հիմա ծպտունը չլսեմ, վեր եկի պարկի արակ։ Թե չէ, քեզ դժող կայն չարչարանքներ են սպասում, ջոգիր։ Լավ, արջկա, ոնց ասես։ Այդենց, ապրես, ազիշ ճապ։ Ոտե արի ասը մարա, ուրեմն ուշադի լսի ինձի տերորիստա ձինոչկա, հիմա մենք ես սենակից դուրս ենք գրիս, ու ես հիվանդանոսում, ոչ մեկ է հելինց, հոգնայի թեմաներով չի են հանգստացնում, հեղավ! Ասկացա, մենակ մի երվայնացի։ Հիմա տերորիստը ես եմ, մորքուր ջան, ոնց ասեմ տենց ելնելու է, լսի, հիմա մենք ուրեմն ստից սիրուն, անգիս դուրս են գալիս, ու ես կես հիվանդանոցի մուտքի մոտ բաց եմ թողում, եղավ։ Հա, ոնց ասես, լավ։ Դենգի առել, դավայ, դողո, դենգի առել։ Հով, կամաց բաց դուրը, դենգի առել չասի, դողո։ Գրիշ, ինչ են կանեմ աստեղը կաններստեղ, արե տուն գնանք։ Կարելի է գիտես։ Մգնացին։ Եա։ Եա, պրոս։ Պաս, ասկանաս, ես ինչ ես անում, ես ինչ ես անում, ասկանաս ճան, ես ինչ ես անում, աման։ Տաքսի կանչի, ռոս, մենք գնում ենք ստեղից։ Ես անորմալ են, ասիք թողից բաց թողնի։ Ձենդ կդրի աղջի, մինչև ես ես հիվանդանոցից դուրս չեկա, ես քեզի բաց չեմ թողնելու, եղավ։ Ասկո, ոչ չես գժվել աղբեր, եթե չես այդ մեկրատը դեմ տվես կնկա վզին։ Զալոժնիկ եմ վեգալ ես սրան, Գրիշ ջան։ Այցքի այ աղբեր, ես մարդիկ ուզում են քեզ բուժեն, ոտքի կանգնացնեն, ինչ ես մեկրատը դրել վզին։ Սրանք աղբեր ջան, մենակ մի մեթոդ գիտեն բուժելու, այդ էլ հոգնան աղբեր ջան։ Ասկանաս ջան, ցավը տանեմ, խնդրում եմ, ես խեշկնաճը բաց թողելի, խնդրում եմ, շատ եմ խնդրում, թող սեր։ Ով ախեղջ, ես ախեղջ, Ռոս ջան, էսի, Բենլադենի կնիկ տեսակնա։ Ռիտա, ես ինչ է կատարվում էստեղ։ Ես աննորմալ ինձ պատանն ավերցրել ու չի ուզում բաց թողնի։ Կներեք, բայց իմ ամուսինը աննորմալ չի։ Մի րոպե, տիկին, Ռիտա, ինչի է հիվանդը քեզ պատանն վերցրել։ Չի ուզում, որ հոգնանեմ։ Ինչի։ Ինչու ասել է ինչ, արա, ես չեմ ասկնում, ես անդեր բժիշկության մեջ, բացի հոգնայից, ուրիշ բուժման մեթոդներ չկան, արա, հը? Հիմա ինձ լսի, կամ բաց ես թողնում բուժքրոջը, կամ ես զանգում եմ ոստիկանություն, որոշի։ Ասկանաս, իսկականից բաց թող այդ կնկանա եղբեր, չես զում չեն անի այդ հոգնա։ Հա, հա, ոչ այ Գրիշ ջան, ես սրանց լավ գիտեմ, սրանք կբռնեն ու զորով կանեն, ես արդեն մի անգամ սրանց ձեռը ընկել եմ, ու երկրորդ անգամ այդ կուտը չեմ ուտ, եղավ արա։ Այ, լսի, լսի, ասկալաս ջան, շատ եմ խտրում, ցավը տանեմ, աղաչում եմ քեզ, ես կնոջը բաց թող, ես քեզ կտանեմ ուրիշ հիվանդանոց։ Չէ, Ռոզա ջան, ես տուն եմ ուզում այդ համ, ես բժիշկներից հեռու ցավը տանեմ, սրանց ձեռը ընկնողը փոխանակ լավանա ավելի է վատանում։ Լսի, ասկարաս ջան, ես չեմ թողնի ոչ մեկը մեզ մոտիկանա, երդվում եմ, երդվում եմ, տուն կտանեմ, մենակ թող այդ կնոջը, խնդրում եմ քեզ։ Չես խաղում ինձ, Ազիզ ջան։ Այ, չէ, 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 երդվում եմ։ Լավ, բաց եմ թողում, լսարը դենյան գնաց։ Կներես, Ռիտա ջան, անգախ ինձանից ստացվեց։ Ներող, այ հիմա քեզ հոգնա անելը իմ համար պրինցիպի հարցա։ Արիստեղ։ Կպիսկ եմ ագրի։ Ռիտա, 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 Ռիտա
Здравствуй, брат. Здравствуй, друг. Здравствуй, мой друг. Это мой друг. Твой друг, мой друг. Что там? Руку. Прошу, садитесь. Как твое здоровье, Шота? Я слышал, что ты лечился за границей. Овик, я тебе дам один мудрый совет, который ты ни от какого врача не услышишь. Я путешествовал по всему свету и убедился, самое лучшее лекарство – это вино, которое мне поможет. Я с тобой согласен. Прошу. Я рад видеть тебя в добром здравии. Я тоже. Что это? Я знаю твои проблемы. Я готов помочь по всем вопросам. Мои проблемы уже в прошлом. Но виновники еще не получили свое наказание. Ойк, ты знаешь, что я человек чести. Я не могу отказать тому, кто помог мне один раз. Саргиз Борисович не помог в трудные для меня времена. А сейчас моя очередь помогать. Я знаю, что ты никогда не поможешь человеку, который поднял руку на святое. По приказу Саркиса угрожали моей дочери, убили невинных людей. Он дважды старался убить сына своего друга, чтобы потом обвинили меня. Он похитил дочь барона, которая до сих пор у них. Он об этом ничего не говорил. Он рассказал мне, что его просто использовали, и он ничего не знал об этих убийствах. Он лжет. И он и есть один из инициаторов и главных исполнителей этой кампании. Ойк, я сейчас их позову и на месте выясним, как с ними поступить, если ты не против. Нет проблем. Подойдите. Ты догадываешься, почему мой друг здесь? Да. Ты и твой друг вчера мне рассказывали сказку, что вы ничего не сделали против Овика, что вас подставили. Ты готов повторить те же слова? Саркис, ответ! Я и Саркис Борисович ничего личного не имеем против Овика. Это был только бизнес. Мы здесь о бизнесе не говорим. Вы играли подлые игры против моего друга. И солгали мне. А я такие вещи не прощаю. Овик, позволь мне наказать их. Я
Я тебе обещаю, что их никогда не увидишь в Армении. Только с условием, что они вернут дочь барона целой и невредимой. Ты сможешь пообещать это? Я постараюсь, Джуди. Иди и займись этим. Тебе один день. Если тебе не удастся это, я не хочу тебя видеть вообще. Я понял. Увик. Шнура колучи. Can Voltes. Lan mı? Ոչ, քույրիկ ջան. Պատմից մի քիչ այդ Լուիզայի մասին. Դու ուզում ես, որ ես Լուիզայի մասին քեզի պատմեմ? Հա, արբի ջան. Պատմի տեսնեմ ինչ կարքի աղջիկը, ինչ հետաքրքրություններ ունի, մի խոսքով ամեն ինչ. Քույրիկ ջան, եթե ճիշտ ասեմ, ես Լուիզայի հետ այդքան չեմ շփվել, որ իմանամ իր լավ ու վատ կողմերը։ Բայց մի բան հաստատ կարող եմ ասել, որ ինքը լավ մարդ է։ Արվի, եթե այդքան չես շփվել այդ աղջկա հետ, ո՞նց կարող ես նման բան ասել, հա։ Գիտես ինչ կա, քույրիկ ջան, հիմա աշխարհում շատ քիչ մարդիկ կան, որ անցյալում իրենց գործած սխալների համար զղջում են և ուզում են փոխվել։ Այդ տեսակ եզակի մարդկանցից մեկն էլ Լուիզան է։ Արբի ջան, եթե այդ նույն բանը ինձ ասեր, օրինակ Կնյազը կամ Լիպոն, ես նրանց կհավատայի, բայց քեզ տեսակ չեմ կարողանում վստահել։ Հեր, ուրեմ ես Կնյազի ու Լիպոյի չափ խեղ չունեմ, հա՞։ Ինչ ես ասում, արդի, դու նրանցից հազար անգամ խելոք ես, ուղղակի դու շատ բարի ու ռոմանտիկ ազնվորություն ես ու մարդկանց մեջ մենակ լավն ես տեսնում, դրա համար ես վախենում եմ, որ դու նորից չսխալվես։ Դե, հիմա ես այդ տեսակ մարդ եմ, նա կարող եք ինձ փոխել։ Ես նույնիսկ համեստի պարագայում էի մտածում, որ լավ մարդ կդառնա, դե հիմա ես սխալվեցի, այդպես չեղավ։ Դե ես էլ եմ նույնը ասում, արբի ջան, ես անգամ սխալվելու իրավունք չունես, եթե դու հանկարծ հիմա էլ սխալվես, հետո նորից պետք է փորձես ընկերուհի գտնել, հա՞։ Ես անգամ դու սխալվելու իրավունք չունես, որովհետև ես քեզ լավ եմ ճանաչում, դու նորից էլ չես ամուսնանում։ Դու ճիշտ ես ասում, քույրիկ ջան, ես սխալվելու իրավունք չունեմ։ Հա, ես էլ նույնն եմ ասում, արբի ջան, դե ես այդ Լուիզային անձամբ չեմ ճանաչում, բայց մենակ եմ փաստը, որ նա երկար տարիներ Լիանայի ընկերուհին է եղել, դա արդեն ինչ-որ բանի մասին ասում է, չէ։ Հետաքրքիր մարդիկ է, կայմար, տարբեր մարդիկ են այդ մարդիկ, ինչ կապ ունի։ Լավ էլ, արբի, եթե նրանք տարբեր մարդիկ են, ո՞նց են իրար հետ այսքան երկար ժամանակ ուտելություն անում։ Քույրիկ ջան, դու այնպես ես խոսում, կարծես Լուիզան շատ ա ուզում ինձ հետ ամուսնանա, ես էլ հլը մտածում եմ ամուսնանամ կամ չամուսնանամ, բայց ճիշտ հակառակն ա, այդ աղջիկը չի ուզում ինձ տեսնել, ուր մնաց ամուսնության մասին խոսենք։ Դու մի հատ գնա հետը խոսի, պարզի, թե ինչու՞ նա պատճառը, որ նա չի ուզում քեզ տեսնի, հա՞։ Կարող է իրոք նա ինչ-որ մի գաղտնիք ունի, որի մասին դու իմանաս, ընդհանրապես չես ուզենա նրա անունը տալ։ Գիտես ինչ կա, քույրիկ ջան, նման տիպի գաղտնիքներ շատ մարդիկ ունեն, բայց դա չի նշանակում, որ այդ մարդը երջանիկ լինելու իրավունքը չունի, ով ասել։ Դե դու արդեն փիլիսոփայում ես, արբի, իրական կյանքում այդպես չի,
Եթե մարդ մի անգամ շեղվում է ճիշտ ուղուց, նա դա կանի երկրորդ անգամ էլ երրորդ ու շատ անգամներ։ Ոչ, դու սխալվում ես, ու դրա վառ օրինակը մեր տանն է։ Եվ ով այդ վառ օրինակը? Լիպոն, դու մոռացել ես Լիպոն, ասենք մի տարի առաջ ոնց էր վարվում Զիտայի հետ, իսկ հիմա Լիպոյի խելքն ու միտքը իրա կինն ու իրա երեխեքն են։ Կամաց խոսի Զիտան կարող լսի։ Այ Քերի, այդ ինչ երեխաների մասին ես խոսում, հա՞։ Ես ինչքան գիտեմ, Քերի ջան, ես ու Լիպոն մի երեխա ունենք, երեխաներ չունենք։ Այո։ Լեզվիս այդ հակում ունեցավ Արմին ընդամենը, ով այդպիսի բան ասել, չէ Արմին։ Այ, իհարկե, Զիտա ջան, ախր իմ հետ շատ հաճախ է տեսակ լինում էլ, լեզվի սայտակում եմ ունենում, այսպես սխալվում եմ։ Քո հետ հաճախ տենց բան չի լինում, Քերի, ես առաջին անգամ եմ ականատես լինում։ Իսկ դու ինչ կասես, մամա, բան չունես ինձ ասելու։ Չի, ինչ պիտի ասեմ, այս Զիտա ջան։ Չգիտեմ, դու ասա, մամա։ Ախր բան չկամ ուր ասեմ, Զիտա ջան, իսկ որտեղը պատմություն ես զարկում մի անզգուշ բառի պատճառով։ Մամ, ես հստակ լսեցի, թե ոնց էր Քերին ասում երեխաները, դու էլ ասիր, կամաց հանկարծ Զիտան չլսի, կարող ասեք հիմա սուտ եմ ասում։ Ճաշը վառվեց, Քուրիկ ջան, գնա տես ճաշին։ Բայց ճիշտ ես ասում, Արմի ջան, միա բան նստի, մամ, ճաշը անջատել եմ արդեն։ Բայ անջատել է, շոր ես գնամ, սարճանան հինգ օր, վեց օր, յոթ օր չեմ եղել, աղջիկ ջան, այնտեղ գնա։ Քերի նստի, հա, մի քիչ։ Ինձ թվում է ժամանակն արդեն այս մասին խոսելու, ինձ թվում է ահագին ժամանակա, դուք ինձանից ինչ-որ բան եք թաքցնում, ու ես գտնում եմ, որ պետք է ասեք ինձ, թե ինչ։ Ես որ քեզանից բան չեմ թաքցնում, աղջիկ ջան, դու ինձ գիտես, ինչ-որ կա ասում եմ ես։ Ես գիտեմ, Քեր ջան, որ ինչ կա ասում ես, դրա համար գտնում եմ, որ պետք է քո սկզբունքներին չդավաճանես։ Լսի Զիտա ջան, մենք հիմա մեղադրյալներ չենք, դու էլ դատավոր չես, որ մեզ հարցաքննում ես, հիմա այս մարդը անզգուշաբար երեխա ասելու փոխարեն երեխաներ ասեց, հիմա ինչ անենք, այդ խոսքի համար կախենք ես մարդուն։ Մամ, Լիպոնի ռայց երեխա ունի։ Ով տենց բան ասեց, Զիտա, տենց բան չկա, չէ Արմի։ Բա որ չէ, տենց բան չկա, ինչի տենց մի անգամից շփոթվեցիք, հա։ Դե ախր այդպիսի բան ես ասում, որ ոնց կարող ամար չշփոթվի այդ բանից, հա։ Զիտա ջան, դու ինձ վստահում ես։ Հա Քեր, ես քեզ վստահում եմ ու հավատում եմ, որ դու երբեք ինձ չես ստի։ Դե ապրես աղջիկ ջան, դրա համար խնդրում եմ քեզ իմ քույրիկին հանգիստ թողնաս, այդ ես այի, որ շփոթվեցի երեխա ասելու փոխարեն, ասացի երեխաներ, ասացի, մտածեցի, որ էլի պետք է երեխա ունենաք, չէ։ Լավ, ինձ կներեք, ես գնամ երեխու մոտ։ Այո։ Ես քո լակոտի պատճառով այլևս սուտ չեմ խոսի։ Քեզով էր ասում, որ ազգուշորեն բառը արտասանեիր, հետո էլ կրակն ընկներ իրա ձեռքը։ Եա այլա։ Մեղավոր ես եղայդի։ Մեղավորը Լիպոնա, որ ես քան ժամանակ չի նստելու, նորմալ մարդավար ինչ են խոսել իրա կնգայիդ։ Մեզ էլ կրակն ա գցել, որ ստիպած խոսում եք սուտ։ Այն չես կարծում, Զիտան հավատաս մեզ է։ Աստված գիտի հիմա ինչ կա Զիտայի մտքին։ Քուրի ջան, ասի մերատ։ Ինչ։ Քուրի ջան, բա հիմա ես Լույզայի հետ ոնց վարվեմ։ Արբի, մի հատ էլ գնա, Լույզայի հետ խոսի։ Ինչ խոսեմ։ Դես ինչ ասում է աղջիկը, եթե նա սիրտը բացեց քո մոտ, ասեց իրա գաղտնիքների մասին, դու այդ ժամանակ էլ ինչ-որ շանս ունես, որ կարող ես կյանքդ կապել նրա հետ, բայց եթե նա չասեց ոչ մի բան, ուրեմն դու նրա այդ ապագա չունես, վերջ։ Եա, շատ շնորհակալություն։ Thank you.
Բարև ձեզ։ Բարև աղջիկ ջան, ո՞նց ես։ Լավ, մերսի։ Որ խնդրեմ, սա կփոխանցեք Արանեին։ Ես ինչ ա, գաղտնի նամակ։ Չէ, ուղղակի այսօր ինքը դասի չեր եկել եւ դա դասերի տեղն է։ Ո՞նց դասի չի եկել։ Բայց ես ինքս եմ նրա համար դպրոց։ Ինչ գիտեմ։ Հա, գտամ անպայման, մերսի։ Խնդրեմ։ Ես կբացեմ բալես։ Նորիկ, անտրամադիր ես, ինչ-որ բանա պատահել, հա՞։ Գան են դասից եկել ա Լիլիթ։ Հա, եկել ա, ես ինքս եմ նրան դպրոցից տուն բերել։ Որտեղ ա հիմա։ Տանն ա, մուլտան այն։ Ինչ ա եղել։ Գիտես, որ երեխեն այսօր դասի չի նստել։ Հա, գիտեմ։ Գիտես։ Դիտեք հաջորդ սերիայում։ Դրա միակ մեղավորը դու ես։ Ու չփորձես ինձ մեղադրել, որ ես քեզ չեմ հասկանում։ Ես քեզ ժամանակ չեմ տվել, որ դու մոռանաս քո սիրեկանին։ Ասկանազի վիճակը շատ ծանր է։ Եթե ես քեզ ժամվա ընթացքում մենք նրան չգտնենք ու հետ տանենք հիվանդանոց, կարող է ընդհանրապես նրան կորցնենք։ Դու բաց թող բառոնի աղջկան, իսկ ես մի հնար կգտնեմ քեզ նրա ու հովիկի ձեռքից ազատելու համար։ Ես այդ միջոցը գտել եմ։ Կողնությունից պետք չի։ Այդ քո խնդրն է, ինքդ է լուծի։ Դա նրանց տվեց այդ շանսը լավ իմանալով, որ Փարիսիչը Մալխասի վրա չի կարա ազդի, որ նա էլ բաց թողի բարոնի աղջկան։ Շատ լավ, հիմա ամեն ինչից կուրսի է։